Կիրակի, ժամը 22-ին։ Թշնամու ռազմատենչ հռետորաբանությունն ու մեր խաղաղասիրությունը։ Արդյոք հավանական է հայ-ադրբեջանական նոր պատերազմը և ինչ դասեր է պետք առնել 44-օրյա պատերազմից։ Մենք պատրաստ ենք մարտնչելու մինչև վերջ։ Ժողովուրդը պետք է պատրաստի։ Միասին գնալու ենք կրվելու ամենաբարդ հատվածում։ Բացադրողներից մեկը նաև այդ պատվերը կատարողներն են։ Հարցակումը թուլության նշան է։ Ու մենք հաղթելու ենք։ Ամենակործանարար կախվածությունն ու խեղված ճակատագրերը, ինչու են հոգեբանները հրաժարվում բուժել խաղամոլությունից և ինչպես են կորցնում տունն ու տեղը։ Կեր շահույթներ ապահովող ոլորտը խաղամոլների թիվը մոտավորապես հնգապատկվել է։ Ավելի քան 25 միլիարդ դրամի խաղադրույք է կատարվել։ Դրսից են խաղում մարդիկ, ովքեր որ իմպուլսիվ են։ Բավականին բարձր ինտելեկտունեցող մարդիկ են։ Ես արդեն անտուն, անտեր, երեխեքիս վերցրել եմ։ Անպտղությունը ազգային աղետ կամ ժողովրդագրական ցուցանիշի բացասական միտումները, ինչպես է ամեն 6-րդ ընտանիքը բախվում անպտղության խնդրին և արդյոք պետական քաղաքականությունը արդյունավետ է։ Հայաստանում շատ բարձր է եղել։ Միոմա է, ադենոմիոզ։ 37 աշխան դերմաստի չեմ պետք լինի։ Դերմաստը զրոյական է։ Բացասական ազդեցություն ունի տղամարդու վրա։ Պտանգված է հետնոսի վերարտադրման խնդիրը։ Խորհրդավոր վթարի հետևանքով 10 տուժածներ նոհվող մերկական վրայերթի իրական մեղավորը, արդյոք միտումնավոր են ծաղկածորում այրել կվադրացիկլները և որտեղ հայտնաբերեցին անհետ կորացին։ Պատահականություն չի։ BMW-ի մասերն ա։ Ինչ հարվածել է, որ էսի ծռի։ Սա փոկվելա։ Նստա տեղերի ինչ է, արա։ Աշխարից խրոված գյուղնո սահմանամերձ ազատի բնակիչների Գորշ Արորյան, հոգեբանական ինչ ապրումներ են ունենում 15 զինծառայողների մահվան ողբերգությունը վերիշելիս և ինչպես է երիտասարդ կինը դիմագրավում կյանքի դժվարություններին։ Կրակոցներ շատ են լինում ամեն օր։ Ագրեսիայից հետո ջահել չմնաց, սա թողեմ փակում։ Հիմնականում տարեսներն են ապրում գյուղում։ Գտնելով անասնա քաղաքանակ պակասում ա։ Չկա երաշտական գործիքներ, սեփական տանիք չունեն գլխից։ Սա ու հարցերի պատասխանները կգտնենք միասին։